այսպես կոչված քաղաքական PR-ի դաշտից մաքրեն պանելային քննարկում կազմակերպող գյադեքին եւ աղջկեքին, ովքեր մշտապես այս առնվազն վերջի 20 թվից այս կողմ եւ բոլոր շարժումները պրավալ են տվել, ես ավելի քան վստահ եմ, որ հաջողություն լինելու է։ Եւ եթե որևէ մեկը չասի՝ Աշոտյանը թո չխոսա, Շարմազանովը թո չխոսա, էս ինչը չխոսա, դրա փոխարեն հարթակ տրամադրեք, ինչ որ իբր անծանոթ մարդիկ խոսան, ովքեր դեռևս քաղաքականության մեջ չկան եւ ինչքան կարիերիստ լակոտ կա, կարիերիստ լակոտ, որոնց տեսել ենք ԲՀԿ-ում, տեսել ենք ՀՀԿ-ում, տեսել ենք ՕԵԿ-ում, որ տեսել ենք Քոչարյանի թիմում, հիմա էլ Նարեկ Կարապետյան ջան, այդ կարիերիստ գյադեքին տեսնում ենք ձեզ մոտ։ Դա շատ վատ եւ կործանարար ճանապարհ է։ Երկու նախագահները խոսեցին, եթե այդպես։